Նոյեմբերի 16-ին ոստիկանության Շենգավիթի բաժնի աշխատակիցները անասնագողության մասին տեղեկություններ ստացան։ Մասիս քաղաքի երկու բնակիչ Վաղարշապատ քաղաքից գողացել են խոշոր եղջերավոր անասուններ ու թաքցնում են մայրաքաղաքի օթանավակայան փողոցին հարակից դաշտում։ Նոյեմբերի 14-ին էլ տուժողի կողմից հաղորդում էր ընդունվել, որ Վաղարշապատի իր անասնագոմից գողացել են 4 գլուխ անասուն։ Ենթադրվում էր, որ խոսքը նույն գողության մասին է։ Պետք էր ստուգել վայրը, որտեղ ըստ տեղեկությունների պահվում են գողացված կենդանիները։ Ոստիկանները մեկնեցին օթանավակայան 50 հասցեի հարակից դաշտը, հայտնաբերեցին վագոն տնակ, որի հարակից ծառերին կապված էին 4 խոշոր եղջերավոր։ Հրավիրվեց գողության վերաբերյալ հաղորդում տված քաղաքացին և ճանաչեց իր անասունները։ Նույն օրը կեսգիշերին մոտ անասնագողությունը կատարելու կասկածանքով ոստիկանության Շենգավիթի բաժին բերման ենթարկվեց Մասիսցի Մաջիդ Օզմանյանը և խոստովանեց։ Ոստիկանները տեղեկություններ ունեին նաև, որ Օզմանյանը գողության պահին մենակ չի եղել։ Նրան օժանդակել է ընկերը Woman Sash։ Երկար ժամանակ չպահանջվեց պարզելու Սաշի ինքնությունը։ 1972 թվականին ծնված Մասիս քաղաքում Օզանյանի հարևանությամբ ապրող Շահիլ Ալոյանն էր։ Աշխատանքներ են տարվում նրան հայտնաբերելու համար։ Նախապատրաստված նյութեր ուղարկվել են ոստիկանության Վաղարշապատի բաժին։ Գողացված անասուններն ի պահ են հանձնվել տիրոջը։ Անասնագողության ևս մեկ դեպք էլ բացահայտվեցին ոստիկանության Դավթաշենի բաժանմունքի ծառայողները։ Այստեղ էլ ամեն ինչ սկսվեց գողության վերաբերյալ ոստիկանների ստացած տեղեկություններից։ Ըստ տեղեկությունների գողությունը կատարել էր Եղվարդ քաղաքի անասնագոմերից մեկում բնակվող Ոմն Արթուր։ Ոստիկանները մեկնեցին Եղվարդ և գողություն կատարելու կասկածանքով բաժանմունք բերման ենթարկեցին 1986 թվականին ծնված Արթուր Մկրտչյանին։ Վերմայությամբ գողացել, մնացել եմ տեղը, գիտեցել եմ տեղը, մնացել եմ, վարձել եմ 07, տարել եմ, վաճառել եմ։ Բերման ենթարկվեց նաև Մկրտչյանի ընկերուհին, որը նույնպես աշխատում ու բնակվում էր անասնագոմում։ Ընկերուհին ժամանակին աշխատել էր տուժողի ֆերմայում և ծանոթ լինելով ֆերմայի նիստուկացին օգնել էր Մկրտչյանին ծրագրելու գողությունը։ Նա ոստիկաններին հայտնեց, որ վախից է օգնել Մկրտչյանին։ Տուժած ֆերմերը ոստիկաններին չէր հայտնել կորստի մասին, ցանկացել էր իր ուժերով գտնել էր ինչը։ Մտածում էի, որ կարող աշխատողները մոռացել են դուրը փակեն, կամ չգիտեմ մոռացել են բերեն, կամ չգիտեմ ինչ, ասի հայտնաբերել։ Սակայն Մկրտչյանը գողոնն արդեն հասցրել էր վաճառել։ Իրացնելու գործում նրան օգնել էր քույրը։ Նախապատրաստված նյութեր ուղարկվել են ոստիկանության Վաղարշապատի բաժին։ Վաղարշապատի քնչական բաժնում հարուցվել է քրեական գործ քրեական օրենսգրքի 177-րդ հոդվածի հատկանիշներով։ Արթուր Մկրտչյանը ստորագրության բաց է թողնվել, գողոնը հայտնաբերվել և արգրավվել է։ Սա ոչ թե հրաշք է, այլ աստորեն իմ 300 000 դրամանոց ապրանքը մարդիկ հայտնաբերել են, բերել են, նվիրում են ինձ։